Մանդամարզության միջազգային ֆեդերացիան միջին որոշել է հաջորդ տարվանից անցկացնել 13-ից 15 տարեկանների գեղարվեստական մանդամարզության աշխարհի առաջնություն։ Մրցավայրը նույնպես հայտնի է Ռուսաստանի դաշնության մայրաքաղաք Մոսկվան է ընդունելու աշխարհի առաջնության մասնակիցներին։ Երկրները կարող են ունենալ մի քանի խմբակային հավաքականներ, որոնք աղջիկների մասնակցությամբ մրցավարների և մարզասերների դատին կազդեն օղակներով և ժապավեններով պարտադիր ծրագրային կատարումները։ Գյումրու մարզական բարձագույն վարպետության դպրոցի սաները պատրաստում են վարկանիշային մրցումներին և դրանց հետ ամենօրյա մարզումները անցկացնում միջազգային կարգի մրցավար Ասիա Սիմոնյանը։ Հիմային աշխատանքը իրոք բարդ է, այստեղ խնդիրները փուլային են ու մի քանիսը, նախ պետք է գործիքի աշխատանքը կարողանան սինխրոնիզացնել, մարմնի պաշտությունը հստակ կատարել, ինչպես նաև լուծել արտիստականության խնդիրները, որը թիմի համար կայանում է հենց սինխրոն աշխատանքի, երաժշտության հետ աշխատանքի մեջ։ Կարող եմ ասել, որ հիմա մեր մոտ գործիքի աշխատանքի պաշտության փուլն է, այսինքն պետք է որոշենք այն պաշտությունները, որոնք կատարվելու են վարժության մեջ, հաջորդիվ կլինի արդեն կոմպոզիցիայի վերջնական տրվածքը ու հետո արդեն հղկման աշխատանքները։ Առայժմ 8 աղջիկներ են յուրացնում օղակներով և ժապավեններով վարժությունների պարտադիր ծրագրային տարրերը, սակայն նրանցից միայն 5-ը հնարավորություն կունենա ընդգրկվելու թիմում։ Այդ մարզուհիներն են Ժաննա Զաքարյանը, Լենա Մկրտչյանը, Հասպիկ Արդաուտյանը, Նաստյա Հարությունյանը, Կատյա Գրիգորյանը, Ռուզաննա Մուրադյանը, Մարիամ Զաքարյանն ու Սուսաննա Հովանիսյանը։ Շիրակի մարզի մեծահասակների հավաքականի հավաք մարզիչ Ադուր Սիմոնյանը նա խոսեց մարզաձևի մեծ հեռադկարների մասին։ Պատանեկան օլիմպիական խաղերում էլ է ներառնված խմբակային վարժությունների ծրագիրը և եկող տարվանից, որ որոշվել է աշխարհի առաջնությունը անցկացնել և անհատներ, և խմբակային վարժություններ, նախկինում եղել է Ասիայի և Եվրոպայի առաջնություններ։ Խմբակային վարժությունների ծրագիրը յունիորների համար 2 տարին 1 է եղել։ Մի տարի անհատներն են մասնակցել, մի տարի խմբակայինները։ Իսկ այժմ ոնց որ ամեն տարի պետք է անցկացվի և խմբակայիններ, և անհատներ, բացի Եվրոպայի և Ասիայի առաջնությունները։ Արդեն Երևանը, Կապանը, Քաջարյանն ու Աբովյանը ստեղծել են նմանատիպ խմբակային թիմեր և պատրաստ են պայքարելու աշխարհի առաջնության ուղեգրերի համար։ Արդեն մի քանի տարի է բարեկամության մրցաշարի ժամանակ մենք դնում ենք խմբակային վարժության ծրագրեր, ամրանը մեր երկիրը հենց 17 թիմ արդեն մարզիչները աշխատել և պատրաստել են։ Այժմ էլ և Երևանում, և մեզ մոտ տանում ենք այդ աշխատանքները խմբակային վարժությունների, հնարավոր է համատեղ թիմ ստեղծել, որը կմասնակցի ամրանը աշխարհի առաջնությանը։ Նոյեմբերի 1-ին Երևանում կմեկտարկի Ավրորա Քափ միջազգային մրցաշարը, որտեղ մրցանակների համար կպայքարի նաև մեր քաղաքի նորաստեղծ ընտրանին։ Առայժմ մեր թիմի առաջատարն է Հասմիկ Արդաուտյանը, նշում է հավաքականի ավագ մարզիչը։ Սամվել Աղանյան, Կարապետ, Արաքելյան, Օրակից։